Мартуну Мартиросян Пороца, Хакаракорта Херцеракоцеле, Вагаравотян, Тату Тор, Нуйнанотачу и Зохнен Дарцел. Херетакоцуцуниц Мартуниум Вирявовеле, Хинг Каакаци, Неранскян Ким, Ватанг Чиспарнум. Ерекоки Уаркелингс, Степана Герт, Республика Ганхивандановцу. Фатсуньотами Андрей Асельяни водка в насфеле Арки Бекориц. Следовательно, Галахая ты чашка ванны чашка. Բնակչության տարհանման անհրաժեշտություն առայժմ չկա, Մարտունու շրջվարչակազմի ղեկավարի խոսքով առաջնորդվում են քաղպաշտպանության պլանով. Բնակիչների բարոյական վիճակը գտնվում է բարձր մակարդակի վրա և համապատասխան ցուցումների իրականացնում ենք անհրաժեշտ միջոցառումներ։ Ադրբեջանը հերթական անգամ կոպտորեն խախտում է միջազգային մարդասիրական նորմերը, ահազանգում է Արցախի ազգային ժողովի պատգամավորը։ Միջազգային համայնությունը պետք է հստակ հասկանա, ճիշտ գնահատականները տա, ով է եւ ինչ է։ Ես կարծում եմ 2016 թվականի այն պայմանավորվածությունները Վիեննա եւ Սանկտպետերբուրգի, որ ձեռք է բերվել մշտադիտարկման սարքերի տեղակայումը, խիստ անհրաժեշտություն է։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը փաստում է ադրբեջանական զինվաճուժերը նպատակային ու հասցեական կերպով թիրախավորել են քաղաքացիական բնակչությանը ոչ միայն Մարտունիում և Ստեփանակերտում, այլ նաև բոլոր խոշոր և բազմաթիվ փոքր բնակավայրերում։ Նանե Մանուկյան, Նորայր Հովսեփյան, Դավիթ Հակոբյան, Մերուժա Մարտիրոսյան, ժամը լրատվական։